Բարև ձեզ, հարգելի ռադիո ընկերներ, այսօրվա մեր հաղորդման թեման կլինի հետ հեղափոխական ժամանակահատվածում խորհրդարանական կուսակցությունների վարկանիշի փոփոխությունը. 2018 թվականից սկսած American International Republican Institute կազմակերպությունը Հայաստանում անցկացրել է արդեն 4 հարցում. 18 թվականի օգոստոսին, հոկտեմբերին, 19 թվականի մայիսին եւ հոկտեմբերին, կարելի է ասել կես տարի մեկ քայլով իրականացվում են այդ հետազոտությունները, որտեղ ուսումնասիրվում է հանրության վերաբերմունքը քաղաքական իրադարձությունների, կուսակցությունների եւ պետական ինստիտուտների նկատմամբ։ Ըստ այդ հարցումների 18 թվականի օգոստոսին դերևս այդ ժամանակ ելք դաշինքը ունեցել է հարցվածների 66% ձայների աջակցությունը, իսկ Բարգավաճ Հայաստանը ունեցել է 13%, սակայն արդեն հոկտեմբերին 18 թվականի ընտրություններից առաջ այդ հարաբերությունը փոխվել է, ելք դաշինքը բաժանվել է Իմ քայլ եւ Լուսավոր կուսակցությունը առանձիներ գնացել որպես քաղաքական սուբյեկտների, Իմ քայլ դաշինք ունեցել է 60%, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 9%, իսկ Բարգավաճ Հայաստանը 10% ձայն։ Մայիսին 19 թվականի ընտրություններից կես տարի անց Իմ քայլ դաշինքի վարկանիշը կազմել է 59%, այսինքն նվազել է 1%-ով, Լուսավոր Հայաստան կուսակցության վարկանիշը իջել էր 4%, Բարգավաճ Հայաստան կուսակցության վարկանիշը բարձրացել էր 2%-ով եւ դարձել էր 12%։ Եվ վերջապես անցյալ տարվա վերջի հարցման արդյունքում հոկտեմբերին, այսինքն ընտրություններից 1 տարի անց կատարված հարցման տվյալների համաձայն, եւս 4%-ով իջել էր Իմ քայլ դաշինքի վարկանիշը եւ կազմել էր 55%, 6% կազմել էր Լուսավոր Հայաստան կուսակցության վարկանիշը եւ 19% կազմել էր Բարգավաճ Հայաստան կուսակցության վարկանիշը, այսինքն կարելի է ասել ընտրություններից հետո 1 տարվա ընթացքում Բարգավաճ Հայաստան կուսակցության վարկանիշը գրեթե 2 անգամ ավելացավ, իսկ Իմ քայլ դաշինք եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունը մոտ 10%-ով կորցրեցին իրենց ընտրողներին, իրենց համախոհներին, եւ այս ամենը վկայում է, որ կա մի գործընթաց, մի քաղաքական process, որը փոխում է մարդկանց մոտ վերաբերմունքը Իմ քայլ դաշինքի նկատմամբ։ Ես կարևոր էի այդ իթիվս բազմաթիվ հանգամանքների, այն հանգամանքը, որը որ ազդում է նման փոփոխությունների, դա մեր երկրում ապօրինի հարստության, ապօրինի սեփականության երևույթի ազդեցությունն է քաղաքական process-ների վրա։ Իսկ սկզբանե անկախության հռչակումից հետո պետական սեփականության մասնավորեցումը մեր երկրում ուղղորդվում էր կոռուպցիայի բազմաթիվ դրսևորումներով, սակայն իշխանապողությունից հետո Ռոբերտ Քոչարյանը, առաջի իշխանապողությունից հետո Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանի իրավահաջորդը որևէ քայլ ապօրինի սեփականության դեմ, որը որ ձևավորվել էր Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, չէր կատարել։ Ինչպես եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ ապօրինի սեփականությունը, ապօրինի հարստությունը շարունակում էր մեծանալ եւ պետական սեփականաշնորման հաշվին եւ սեփականության վերաբաժանման հաշվին բազմաթիվ հանցավոր ճանապարներով ապօրինի հարստություններ ձևավորվեցին Հայաստանում, սակայն Սերժ Սարգսյանը, որպես Ռոբերտ Քոչարյանի իրավահաջորդ, նույնպես այդ առումով որևէ քայլ չձեռնարկեց, որպեսզի բացահայտվեն այդ կոռուպցիոն գործարքները նախորդ ժամանակահատվածի եւ ձեռքբերված ապօրինի հարստությունները։ Բնականաբար Նիկոլ Փաշինյանից հանրությունը ակնկալում էր այս տարվա ընթացքում տեսանելի եւ էֆեկտիվ քայլեր ապօրինի սեփականությունը հետ բերելու հարցում,
Եվ այստեղ իհայտ եկավ այսօրվա իրողությունը, որը որ իմ կարծիքով էապես ազդում է այն հանգամանքի վրա, որ եւ նվազում է իմ քայլը Դաշինքի աջակիցների թիվը, եւ փոխվում է վերաբերմունքը Նիկոլ Փաշինյանի եւ իմ քայլը Դաշինքի նկատմամբ մեր քաղաքացիների կողմից, եւ այն պայմանավորված է նրանով, որ մի կողմից Նիկոլ Փաշինյանը հանդես է գալիս որպես իրավահաջորդ Սերժ Սարգսյանի, դա բնական է, իսկ մյուս կողմից ինքը լինելով քաղաքացիական շարժման լիդեր, որը որ երկրում բերեց իշխանապողության, հեղափոխության, բնականաբար պարտավորություն ունի հասարակության առջև երկրում հաստատել սահմանադրական կարգ և հետ վերադարձնել նախորդ տարիներին կուտակված ապօրինի հարստությունը։ Այստեղ իհարկե մեր անցած տարին որևէ այսպիսի հայտնի իրադարձություններով լի չէ և մեծ հաշվով նոր իշխանությունները չեն կարող ասել, որ հաջողություն են ունեցել այդ ապօրինի հարստությունը հետ բերելու հարցում, սակայն այնուամենայնիվ ինչ որ քայլեր արվել են, այս տարի ակնկալվում է, որ կընդունվի օրենք ապօրինի հարստությունը հետ բերելու համար և կգործի արդեն կոռուպցիայի դեմ պայքարի նոր խորուրդ, նոր օրենսդրություն կստեղծվի և առանձնապես կփոխվեն պայմանները, սակայն դա արվում է շատ դանդաղ և մեր քաղաքացիների շատերի համար բնականաբար դա ընդունելի չի, և սա է գլխավորապես պայմանավորում ինչու փոխվում է անդրության վերաբերմունքը Նիկոլ Փաշինյանի և իմ քայլի նկատմամբ։ Եվ հետաքրքիր է մյուս երևույթը, որ զուգահեռ դրան, որքանով նվազում է իմ քայլը Դաշինքի աջակիցների թիվը, մեծանում է Բարգավաճ Հայաստան կուսակցության աջակիցների թիվը, ինչը վկայում է, որ աղքատ խավերը, աղքատ սոցիալական խմբերը հիասթափվելով հեղափոխության արդյունքում ձևավորված իշխանությունից կրկին սկսում են կապել իրենց ապագան Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար օլիգարխ Գագիկ Ծառուկյանի հետ, և կրկին վերադառնում են այն դիրքին, որ միայն մեծահարուստ խավը տիրելով մեր երկրում կարող է իրենց անձնական բարեկեցության հարցը որևէ կերպ դրական լուծել։ Սա լրջագույն քաղաքական խնդիր է, որը որ բնականաբար 2020 թվականին ես ենթադրում եմ էական ազդեցություն կունենա երկրի ներսում իրականացվող քաղաքական իրադարձությունների վրա։ Այնուամենայնիվ կարևոր էր անցյալ տարվա ընթացքում այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը և իմ քայլը Դաշինքը խուսափեցին դատապարտել նախորդ ռեժիմը և ազգային ժողովի մակարդակով ընդունել քաղաքաիրավական գնահատական այդ ռեժիմի, այդպիսի բան տեղի չունեցավ։ Եվ մյուս գործոնը, որը ևս իմ կարծիքով կարևորը այն է, որ այս տարվա ընթացքում, անցած տարվա ընթացքում իմ քայլը Դաշինքը և Նիկոլ Փաշինյանը ըստ էության վարեցին թավշա քաղաքականություն նախորդ ռեժիմի նկատմամբ, և դա արտահայտվեց մասնավորապես ոստիկանության նախկին ղեկավարության վերաբերող հարցերում, որը որ որևէ կերպ չպատժվեց ոստիկանության կողմից 16 թվականին և դրանից հետո ապօրինի գործողությունների համար քաղաքացիների նկատմամբ անհամաչափ ուժ գործադրելու բազմաթիվ դեպքերի հետ կապված բռնություն իրականացնելու, շինցու քրեական գործեր հարուցելու և այլն, այդ ամբողջ գործառույթները նոր իշխանությունները մատերի արանքով նայեցին այդ ամենի նկատմամբ, մնացին անպատիժ, և ահա առաջի աղազանգը այս տարվա Human Rights Watch կազմակերպության, միջազգային կազմակերպության գնահատականը
այն է, որ Հայաստանում այդքան էլ բավարար չէ մարդու իրավունքների խնդիրը եւ մասնավորապես այն, որ անցյալում տեղի ունեցած ոստիկանության ապօրինի գործողությունները այնուամենայնիվ առ այսօր չեն հետաքննվել եւ չեն բացահայտվել, դիտվում է որպես մեծ թերություն, որը որ բացասաբար ազդում է Հայաստանի վարկանիշի վրա։ Այս ամենը նույնպես ազդելու է մեր 20 թվականի քաղաքական իրադարձությունների վրա եւ բնականաբար արտահայտվելու է քաղաքական ուժերի վարկանիշի փոփոխության մեջ։ Այսքանով այսօր այսքանը, հարգելի ռադիոընկերներ, ձեզ հետ Անդրեաս Հուկասյանն էր, կհանդիպենք առջևում, հաջողություն եմ մաղթում բոլորին։